Վարչապետի հետ քննարկում է եղել խիստ աշխատանքային կապված պետական եկամուտների կոմիտեի ընթացիկ հարցերի շուրջ։ Դժգոհություն չի եղել։ Ոչ։ Այսինքն առաջիկայում չի լինի ձեր հրաժարականը։ Ոչ վարչապետ ներտեղյակ, ոչ ես։ Հավաքագրված գումարների անհետացման վերաբերյալ որևէ տեղեկատվություն ստույգ որևէ մեկը ունի։ Եթե ունեք, խնդրում եմ տեղեկացրեք հատուկ այդ հարցերով զբաղվող մարմիններին։ Պարոն Անանյան, պատրաստվում եք։ Նյութը այնքան անլուրջ է, որ նույնիսկ ես չէի ասի, որ զրպարտել են։ Դրանով հումորով վերաբերվեք այդպիսի լուրերին։